Գրողների միջազգային օրը առիթ է մտորելու անելիքների մասին, իսկ գրողի անելիքը մեծ է ու ընդգրկուն։ Նա իր օրինակով սնում է մեր տեսլականը։ Գրողի առաքելությունն Աստված է շնորհում, ասում է Վարդան Հակոբյանը։ Աստված է իր ընտրությունը կատարում։ Եվ եթե Աստծո նշանը ճակատին կրում է գրողը, նա չի կարող խաթարվել, որքան էլ իրադարձությունները այսպես խառնի խուռն դարձդարձիկ ժամանակներում այսպես ստիպեն, նա մնում է իր բարձրության վրա։ Գրողի կարևոր հատկանիշը պիտի լինի անկողմնակալությունը, նա չպետք է տրվի այս ռոպեական զգացումներին, նա իր մեջ ամբարում է մարդկության ճանապարհի փորձը։ Ժամանակին չպետք է տուրք տալ բարի ուղղակի իմաստով, այլ պարզապես քո ժամանակի մեջ պիտի ներկայանաս այնպես, որ քո ժամանակը կարողանա ներկայանա նաև քեզանով։ Խոսելով Արցախի գրողների մասին, Միության նախագահը ցավում է, որ նրանք քիչ են թարգմանվում։ Կարծում է, որ այլ երկրների օրինակով պետական բյուջեին որոշակի գումար պիտի հատկացվի այդ նպատակով։ Մի բան ակնհայտ է, մեր գրողները դարձել են Արցախյան գոյամարտի տարեգիրները, գնահատականը կտա ժամանակը։ Բայց որ մեր գրողները այսպես իրենց գրիչը նվիրել են Արցախյան շարժման այսպես գյարվեստական տարեգրության ստեղծմանը, սա միանշանակ դրվատելի երևույթ է և այլ կերպ չեմ էլ տեսնում։ Ես հավատացած եմ, որ պիտի գրվի այն երկը, որը որ ներկայանալ լինի ամբողջ աշխարհում։ Տարվա նորություններից Վարդան Հակոբյանն առանձնացնում է երիտասարդ գրող Սերգեյ Սաֆարյանի «Անդրանիկ» գրքի լուսնծայումը։ Խոստումնալից երիտասարդներ ունենք, որոնք իրենց խոսքը դեռ ասելու են։ Ունենք բավականին այսպես նվիրյալ երիտասարդներ, թե ձևի, թե ոճի, թե մտածողության առումով բավականին թարմություն են բերում, հետաքրքիր որոնումների մեջ են։ Նշենք նաև, որ օրվա առիթով մի խումբ գրողներ պարգևատրվել են Արցախի գրողների միության և Ստեփանակերտի Գրիգոր Նարեկացի համալսարանի Նարեկացի մեդալով, Հովհաննես Գրիգորյանն ու Հրաչյա Բեգլարյանը հետմահու։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Հարապետյան, օր։